ու անցանկալի խաղեր են տեղի ունենում Երևանում, միայն մեկ հայտարարություն է այստեղ եկել հայ ժողովրդի համար, ոչ մի հայտարարություն։ Ես նորից եմ կրկնում, որպեսզի հայերը, հատկապես Ժեխը եւ հատկապես Շուն ու Շանգյալը նիկոլական, որպեսզի լսեն հետեւյալը. Արցախի հայերի, Արցախի պատմական իրավունքի մասին ոչ մի խոսք, օկուպացված հայկական ինքնիշխան տարածքների մասին ոչ մի խոսք, գերիների, դատապարտվածների մասին ոչ մի խոսք, քրեական հետապնդումների մեջ տառապող հայերի մասին ոչ մի խոսք, կորած, անհետ կորած հայերի մասին ոչ մի խոսք, հայկական պաշտպանության, պաշտպանունակության մասին ոչ մի խոսք։ Միայն խոսքը այն էր, որպեսզի Հայաստանը վերջապես ազատվի Ռուսաստանից։ Թե ինչ գնով այդ ազատումը տեղի կունենա հայերի համար, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Որովհետև միակ ուժը, որը այսօր թուրք ադրբեջանական ռազմական միջամտությունը կանգնեցնում է Հայաստանի սահմաններին, դա Ռուսաստանի ներկայությունն է։ Եվ Ռուսաստանի հզոր բանակը, որը այսօր կռվում է ամբողջ աշխարհի դեմ։